Իհարկե, այս մեր մոտեցումները արձագանք գտնում են ամբողջ աշխարհի տարբեր դերակատարների սրտերում, դրանց հավաստիքներից մեկն էլ այսօր ազգային ժողովում մեր հյուրի բավականին լուրջ և այսպես ազդեցիկ ելույթներ, էլի քանի որ հարցս կարճ է, վերադառնալով նախորդ իմ ասած թեզին, գիտեք ինչու եմ ասում, որ սա օգնության հուսահատաղաղակ է, որովհետև այնտեղ կան մարդիկ, որոնց դու ճանաչում ես և հասկանում ես, որ իրենք այնքան միամիտ չեն, որպեսի հայտարարեն հաշտության պայքար, բայց սկսեն վիրավորել, ծաղրել իրենց հայրենակիցներին, ասել, որ եռագույնը հաղթելու է Սևու Սպիտակին, հետո սկսել Սևու Սպիտակի հեղինակին ամիսներով համոզել, որ իր միանա իրենց պայքարին, հետո այսօր հայտարարել իրենց պայքարը մանուշակագույն, որովհետև դա մաքրության գույնն է, այո, սա նորություն է, և այսինքն դիտմամբ է արվում, և ես այստեղ օգնության ինչ-որ ձեռք մեկնելու մի խնդրանք եմ տեսնում, դրա համար, երևի չէր կարելի ես մասին ասել, որպես իրենց տիպողների մոտ չբացահայտեր իրենց այդ ամբողջ գործողությունները, բայց այնուամենայնիվ, պարոն վարչապետ, նաև հանրությանը շատ հետաքրքրում է, որովհետև թեզերը հակառակ շատ են, արդյոք սահմանազատումը իրենից ներկայացնում է անվտանգության երաշխիք։ Սա հասարակության մեր բոլոր անդամների, հայրենակիցների համար է մեզ հարց տալիս։ Մենք շատ լավ գիտենք, դա իրենից ինչքանով է երաշխիք ներկայացնում, բայց մեր հանրությունը դրա կարիք ունի, որպեսի լսի դրան ձեզանից։ Արդյոք սահմանազատումը անվտանգության երաշխիք է, թեկուզ մասամբ։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ ուղիղ ասել այո։ Ավել լավ երաշխիք ուղակի գոյություն չունի։ Գոյություն չունի ավել լավ երաշխիք։ Այլ բան, որ մենք սահմանազատումը, այո, պետք է ամբողջականացնենք։ Եվ մենք այս պրոցեսը մեկնարկել ենք որպես ամբողջական սահմանազատման գործընթացի նախնական փուլ։ Եվ այո, սահմանազատումը անվտանգության երաշխիք է։ Սահմանազատումը միայն անվտանգության երաշխիք չի։ Սահմանազատումը անկախության, ինքնիշխանության, պետականության երաշխիք է, որովհետև չի կարող լինել պետություն առանց կոնկրետ տարածքի։ Ինչքան պետության տարածքը կոնկրետ չի, այնքան մենք գործ ունենք չպետության հետ, այլ ոչ թե պետության հետ։ Սրանք բաներ են հիմա, որոնք մենք, գիտեք ինչ, մեր քաղաքական մտքի խնդիրն էլ կա, որ մենք եկեք խոստովանենք, որ բաներ կա, որ մենք չենք հասկացել, ոչ թե մենք այսքանով, այլ մենք բոլորով։ Հիմա լավա գոնե մենք հասկանում ենք, և լավա, որ մենք կառավարող մեծամասնություն ենք։ Հիմա տեսեք, անդադ հարցը հնչում դպրոց, ճանապարհ, էս, հարգելիներս, եկեք մենք մեզ, էլի եմ ասում, խոստովանենք, որ մենք այդ կենացի մակարդակում գիտենք հազարավոր կառուցապատող, շինարար և այլն, բայց որ պետք է դպրոց կառուցել, մանկապարտեզ կառուցել, ճանապարհ կառուցել և այլն, պարզվում է, որ տասից մեկն է իրական շինարար, տասից լավ երկուսը, լավ քարը տրակի երեքը, այն յոթը պետք է դեռ շատ երկար ճանապարհ անցնեն, որ դառնա շինարար։ Մենք անընդհատ խոսում ենք, որ մենք կրթության, մենք ուսուցանող և այլն, հիմա պարզվում է, որ մեր դպրոցներում, համալսարաններում կան բազմաթիվ ուսուցիչներ, ովքեր ուսուցիչ են մեծատառով, բայց կան նաև չուսուցիչներ, բազմաթիվ չուսուցիչներ։ Եվ այդ դիմադրությունը նաև դրա համար է։ Եվ մենք պետք է հետևական համբերատար աշխատենք։ Ընդ որում, գիտեք ինչ, կան բազմաթիվ հոգևորականներ և կան բազմաթիվ չհոգևորականներ, ես էլ ա պետք ասել։ Եվ այդ բանը, այդ չյերի պայքարնա, այդ չհոգևորականների, չուսուցիչների, չդասախոսների, չդիվանագետների, հա չբժիշկների, չը դասախոսների, չը զինվորականների պայքարնա ընդեմ չը հոգևորականների պայքարը ընդեմ հոգևորականների։ Սրանում չափազանցություն չկա։ Ես անկեղծ եմ ասում, սա պայքարը, որ հոգևորականի գործը հոգևոր առաջնորդությունն է։
Գիտեմ, որ այսօր հանրապետությունում ձև չեմ անում, ես գիտեմ, ճանաչում եմ, անձամբ գիտեմ, իմ ընտանիքի անդամները անձամբ գիտեն և ճանաչում են, մարդկանց, ովքեր հոգևորական են մեծատառով։ Իրանք ընդհանրապես գիտեք ինչ, մեր աշխարը իրանց համար այնքան փոքր է, որ իրանք այդ աշխարհ մտնելու անհրաժեշտություն նույնիսկ չունեն, որովհետև իրանք ապրում են Աստծո աշխարհում։ Քաղաքականության մեջ հայտնվում է այն հոգևորականը, որ Աստծո շեմին չի կարա մոտենա ուղղակի, հասկանում եք։ Փակ են Աստծո շեմերը նրա համար։ Եվ հետևաբար բացվում են դելյուքս հյուրանոցների շեմերը։ Նույնել մնացածներին ա վերաբերում։ Շնորհակալ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։